Սիրելի հայրենակիցներ, հիմա նայում ենք ձեզ, բոլորս մտահոգ հայացքներով, թվում է, թե մեր հայացքները ուղղել ենք դեպի Արցախ։ Ցավով եմ արձանագրում, որ մեր շարքերում բացակայում են բավարար քանակությամբ մտավորականներ։ Հիմա տեսնում եմ մի քանի հոգու, այստեղ է Հրայր Ուլուբաբյանը, Վանո Դատոյանը, բայց ուր են մնացածը, այս ազգը մտավորական չունի։ Երեք, Ֆրանսիայի 200 մտավորականներ, մշակութային և արվեստի գործիչներ, իրենց մտահոգությունն են հայտել Արցախում տեղի ունեցողի նկատմամբ։ Արցախում 220,000 հայի էթնիկ ստման վտանգի նկատմամբ, իսկ մեր մտավորականությունը լուրջ է։ Մենք մտավորականություն չունենք, 5,000-ամյա պատմություն ունեցող ազգը մտավորականություն չունի։ Ինչի եք սպասում, սպասում եք ճգնաժամն ավարտվի, դուրս գաք և եթերներով մեծ-մեծ խոսքեր ասեք, բեմադրություններ անեք, դուրս գաք պակլան անեք, ես ձեզ լավ զգաք, իսկ երբ հայրենիքը ձեզանից յուրաքանչյուրի օգնության կարիքն ունի, ուրեք մտավորականություն։ Մտավորականությունը այստեղ կանգնած է, մտավորականությունը ազատության հրապարակում է, Արցախ, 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 ինչու են այսօր պարակված, որովհետև մտավորականությունը իր գործը չի անում, որն է նրա գործը, պետք է գիշեր ու զոր ազգի հավաքական միտքը մշակի և տարածի, որը չի արվում։Սիրելի հայրենակիցներ, հիմա բոլորս միասնական Արցախի օրհներգը կկատարենք, հետո քայլեր կիրականացնենք, Արցախի դրոշը կպտնենք Երևանի փողոցներով, որպեսզի ևս մեկ անգամ ցույց տանք հանրությանը, որ մենք Արցախի դրոշից չենք ամաչում, որ մենք վստահ ենք, որ Արցախը դեր ապագա հաղթանակներ ունենալու է մեր շնորհիվ։ Մենք հիմա ես օնլայն ոստիկաններ կտրեմ, դուք էլ ուշադրություն դարձնեք, ուղղությունն եմ ասում։ Մենք դուրս ենք գալու այստեղից Ազատության հրապարակից դեպի Պրոսպեկտ, այնտեղ իջնելու ենք միջև Ամիրյան խաչմերուկ, Ամիրյանից իջնելու ենք, գնալու ենք հրապարակ և այնտեղ մի շրջան ենք անելու դրոշով և ավարտենք այսօրվա հավաքը։ Շնորհակալություն։ Բացեք կյանքի ճանապարհը, բացեք կյանքի ճանապարհը, բացեք կյանքի ճանապարհը, կյանքի ճանապարհը, ձեր գործերը աշխատավայրում, ձեր գործերը անձնական կսպասեն, սիրելի հայրենակիցներ, ձեր առևտուրը կանեք, սիրելի հայրենակիցներ, հիմա պետք է լինենք Արցախի կողքին ավելի քան երբևէ, բոլորս մի մարդու նման 120,000 արցախահայի կողքին պետք է լինենք։ Սիրելի հայրենակիցներ, Արցախը շրջապատման մեջ է, և ձեր անտարբերությունը ամենամեծ մեղքն է, որ կարող եք կատարել Արցախցու նկատմամբ։ Միացեք մեզ, միասին մեր զորակցությունը հայտնենք այժմ Արցախի ազատության հրապարակում հավաքված մեր արցախահայերին, միասին մեր զորակցությունը հայտնենք նրանց ուժին ու կորովին, որ դիմանում են այժմ։ Արցախ, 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 Արցախ,